Պարոն Կիվերյան, այսօր Ադրբեջանը հերթական սադրանքի է դիմել, հայկական կողմը արդեն ունի 4-0. Ինչու է Ադրբեջանը հենց այդ ուղությունը ընտրել սադրանքի համար, այս պահին ինչ հարցեր լուծում։ Դե գիտեք ոնց, ինքը կարող էր ընտրել ցանկացած ուղություն, այնպես չի, որ հենց այսպես ասած այդ կոնկրետ այս մի ընտրած ուղությունը դա գեր ու այսպես խնդիր է, իհարկե այնտեղ կարելի է դա պատճառաբանել նաև կոնկրետ ուրեմն սոտքի հանքի հետ կապված, որպեսզի այդ հանքերը չաշխատեն, որովհետև եթե դու երկիրը փորձում ես նաև տնտեսական ուղղումով ուրեմն դնել վատդրության մեջ, պետք է խփես իրա տնտեսական, այդպես ասած, կառույցներին, իսկ հանքերը Հայաստանի Հանրապետության բյուջեի այսպես գալի տոկոսը ապահովող կառույցներն են։ Հիմա, բայց դա կարող է լինել բացառապես նաև այլ տեղերում։ Ասենք ոնց է, չէ, ասենք նախկինում Ջերմուկում կամ մնացած հատվածներում կամ Սև Լճում են իրանք հարձակումներ արել։ Այսինքն այստեղ հարցը ուրիշ ձևով է, որ ուրեմն հայ-ադրբեջանական սահմանագծի ցանկացած հատվածում իրանք ընդունակ են իրականացնել հարվածներ։ Եվ ես սրա մասին ժամանակին խոսացել եմ, որ ամեն պահի նման գործողություններ Ադրբեջանի կողմից սպասվում են։ Այնպես չի, որ անգամ եթե սա դադարեց, ապա դրանից հետո չեն լինի։ Սա Ադրբեջանի մշտական քաղաքականությունն է լինելու, մինչև մենք չենք կարողացել իրական պաշտպանություն իրականացնել, միմիայն իրական պաշտպանությունից հետո, եթե Ադրբեջանը հասկանա, որ իր համար խաղաղությունը շատ ավելի նախընտրելի է, քան ռազմական գործողություններ, ինքը կդադարեցնի այդ ռազմական մշտական սադրանքները, հարձակումները։ Մինչև, այսինքն մեր իրական դրանից խուսափելու, դրա դեմ առնելու ձևը դա է, որ Ադրբեջանը, նորից եմ կրկնում, պետք է դու իրականացնես այնպիսի քաղաքականություն, որ Ադրբեջանը հասկանա, որ իրեն խաղաղությունը շատ ավելի ձեռնտու է։ Միջազգային դրությունը դիվանագիտական խողովակներով Ադրբեջանը կարծեք թե ստանում է իր ուզածը։ Ինչի է պետք իրեն ռազմական գործողություններ։ Ինքը նայեք, եթե նայենք իր քաղաքականությունը, ինքը մշտապես զուգորդում է դրանք։ Ինքը զուգորդում է ակտիվ դիվանագիտությունը նմանատիպ գործողությունների հետ։ Սրանք մեկը մյուսին իր համար լրացնող գործիքակազմեր են։ Վստահ եղեք, որ եթե ինքը հույսը դներ միմիայն դիվանագիտության վրա, ապա իր ուզածները չէր հասնի։ Ինքը նայեք ինչ է անում, ինքը մշտապես իրականացնում է այս հարցակումները, հետո դիվանագիտական դաշտում անցնում է նոր ակտիվացման, արդեն որպես սպառնալիք, ցուցադրելով, որ նայեք, եթե ես դիվանագիտական առումով իմ ուզածը չստանամ, ապա կլինեն նորանոր հարձակումներ։ Այսինքն սրանք կոմպլեքս գործողություններ են, իր համար այս գործիքակազմերը երկուսն էլ մի ամբողջականի մաս են, որոնք ինքը հաջողությամբ կարողանում է կիրառել, հաշվի առնելով, որ հայկական կողմը փաստացի մինչ օրս այդպես էլ համառորեն չի ուզում պատրաստված լինել պատերազմի։ Ադրբեջանը մի կողմից Հայաստանի սահմաններին է կրակում, մյուս կողմից Արցախում իրավիճակը կարծեք թե հասել այն պահին, երբ ընտրություն պետք է իրականացնի Արցախցին, Արցախի ղեկավարությունը։ Միջազգային հանրությունը, Ռուսաստանը, Արևմուտքը կարծեք թե գնում են այն ճանապարհը, որ պետք է գործարկվի ամեն դեպքում Աղդամի ճանապարհը։ Նաև տեսակետը հնչում, որ դրանից հետո Լաչինի ճանապարհը միջանցքը պետք է բացվի։ Ի վերջո, այս իրավիճակ ինչպես կարող է հանգուցալուծվել և որն է ճիշտ տարբերակը այս պարագայում։ Դե ճիշտ տարբերակը ում համար, հայկական կողմի համար, այսպես ասած, արդեն երևի ճիշտ տարբերակների բոլոր ժամանակները անցել են։ Ընդհանրապես ընտրություն է գնում վատթարագույնի և ավելի վատթարագույնի միջև, այսինքն հայկական կողմը, արցախյան կողմը պետք է լավագույն դեպքում կարողանա այդ ընտրությունը կատարի։ Դե չէ, լավ տարբերակների բոլոր ժամանակները իրանք սպառել, բաց են թողել։ Դրա համար, որպեսզի լինեին լավ տարբերակներ, հայկական կողմը պետք է առաջինը չպարտվեր Արցախյան երկրորդ պատերազմը, իսկ պարտությունից հետո պետք է ամեն գնով փորձեր վերականգնվել։ Դրան զուգահեռ ինքը պետք է հասկանար ընդհանուր ստրատեգիան Ադրբեջանի և մնացած գետերությունների, խաղացողների, և ըստ դրա կարողանար իր քայլերը, այնպիսի քայլեր դասավորել,
որ այսպես ասած չհասնել այսպիսի անկման, այսինքն ընդվորում սա դեռ իրենց համար անկումը չի, այսինքն սա դեռ այսպես ասենք սա դեռ հատակը չի, շատերին թվում է թե սա դեռ հատակն է, դեռ հատակը չի, դեռ այդ սրանից էլ ես ցավով եմ նշում, որ շատ ավելի բարդ եւ վատ իրավիճակներ են սպասվում։ Այս իրավիճակում Արցախի նախագահը հրաժարական տվեց, այսօր ներկայացրել ազգային ժողով, պետնախարարը հրաժարական է տվել եւ նոր նախարար է պետնախարար է նշանակվել Սամվել Շահրամանյանը։ Այս փոփոխությունները ինչի մասին են հուշում, ինչու այս պահին գնաց արայթալությունը։ Դե ինքը հոյակապ հասկանում է մոտակա ժամանակներ ինչ է սպասում Արցախին։ Դրա համար, այսպես ասած, հասկացա, որ արդեն այն հասել է այն գծին, որ ավելի լավ է, այսպես ասած, ժողովրդական լեզվով ասած, թռնել։ Պատասխանատվությունից դե, այսպես ասած, ինքը նախընտրեց, որ գիտեք ոնց է, եթե ինքը ունենար ձգելու ժամանակ, ես վստահ եմ, որ զուտ իր ֆինանսական բարեկեցությունը ավելի, այսպես ասած, լավացնելու ակնկալիքով ինքը ավելի կձգեր կմնար, բայց հավանաբար ինքը հասկանում է մոտակա ժամանակները ինչերը կարող են տեղի ունենալ, եւ ըստ դրա նախընտրեց, նորից եմ ասում, ժողովրդական լեզվով ասած, ուղղակի թռնել։ Նայեք, այսպես ասեմ, էլի, եթե ինքը լիներ պատասխանատու քաղաքական գործիչ, անգամ եթե ինքը չուներ հմտություններ, կառավարելու հմտություններ, ինքը լրիվ իրան այլ կերպ կպահեր։ Այսինքն, օրինակ, նայեք, ինքը եղել է վարչապետ, ընտրվել է նախագահ լրիվ ուրիշ պայմաններում։ Այն ժամանակ լրիվ ուրիշ Արցախ էր, պատերազմից հետո լրիվ ուրիշ Արցախ էր։ Այն ժամանակ իրանք, այսպես ասած, ղեկավար էին ուզում դառնալ, ինչքան հնարավոր է լավ եւ շատ քերելու համար բյուջեն եւ մնացած ֆինանսական ռեսուրսները։ Հիմա պատերազմից հետո ստեղծեց այնպիսի իրավիճակ, որ բոլորի համար ակնհայտ էր, որ այդ հին մեթոդը բերեց հենց այդ աղետին, եւ այդ հին մեթոդով շարունակելը անհնար է։ Հիմա ինքը փաստացի, այսպես ասած, այդ հին ժամանակներում ընտրված լեգիտիմ ղեկավարներ, եւ ինքը պետք է հասկանար, որ եթե ինքը հեռանում է, ապա ցանկացած նոր մարդու համար առաջանալու է ոչ լեգիտիմության խնդիր։ Հիմա եթե մի կողմից ունես այդ խնդիրը, մյուս կողմից հասկանում ես, որ չես կարողանում արդյունավետ կառավարել, ինչ պետք է անես։ Ինքը կարար, եթե լիներ պատասխանատու գործիչ կամ գոնե պատասխանատու մարդ, ինքը պետք է մնալ նախագահ, այդ առում այդ, որպիսի լեգիտիմության որևէ խնդիրներ չառաջանային, պետնախարար նշանակեր իրական, այսպես ասած, Արցախի կառավարչին, այսինքն կոպիտ ասած, ինքը շատ նոմինալ մնար Արցախի նախագահ, եւ ուղղել այդ ումկը նշանակեր պետնախարար, ասել, որ ողջ լիազորությունները քոնն են, ես կոպիտ ասած մնում եմ էտիկետկայի տեսքով, զուտ որպիսի պահպանվեր այդ ինստիտուտը, որպիսի որևէ խնդիրներ այդ առումով չառաջանան։ Ոչ մեկը չունի, չէ՞ երաշխիք, որ սա էլ չեն առաջացնի նոր խնդիրներ այս իրավիճակը։ Այսինքն, այս իրավիճակը Արցախի համար նոր բարդություններ չեն առաջացնի։ Ինչ առումով, ինչ կարող է լինել։ Դե նայեք, ինքը գիտեք ոնց է, անկախ ամեն ինչից եղել է, այսպես ասած, ընտրված նախագահ, եւ ինքը կարող է լինել Արցախի վերջին ընտրված նախագահ։ Փաստացի այս նոր անձնավորությունը կարող է ընդհանրապես որևէ մեկի կողմից էլ ընդհանրապես չճանաչվի, անգամ Հայաստանի իշխանությունների։ Հենց պետնախարարին շատ էր դիտարկում են, որ ապագան նախագահը նա է լինելու Արցախի։ Նիկոլ Փաշինյանի իշխանության ներկայացուցիչները պնդում են, որ պարտադրեցին Արայիկ Հարությունյանին նախկին իշխանության ներկայացուցիչները Արցախում, և կարծում են, որ այս պարագայում ևս գործարքներ են տեղի ունեցել։ Ինչ է կարծում, ցանկացած պարագայում, եթե նույնիսկ գործարք, եթե նույնիսկ նախկինները, նոր իշխանությունը կարող է բեկում մտցնել Արցախում։ Գիտեք ոնց է, Այն, որ մինչև այսօր Բակո Սահակյանը եւ Արկադի Ղուկասյանը եւ Հայաստանում իրենց հետևում կանգնածները, այսպես ասած, փորձում են իրականացնել ինչ-ինչ քաղաքական մանիպուլյացիաներ, դա փաստ է։
Բայց այնպես չի, որ Արայիկ Հարությունյանը հենց իրենց իրականացած մանիպուլյացիոն քայլերի արդյունքը չէր։ Ով էր բերել հենց նույն Արայիկ Հարությունյանին։ Հենց այդ մարդիկ էին բերել Արայիկ Հարությունյանին և կարելի ասել կարգել նախագահ։ Մինչ այդ 2007 թվականին կարգել էին վարչապետ, դրանից հետո կարգեցին նախագահ։ Այսինքն այնպես չի, որ Արայիկ Հարությունյանը այդ գծին հակառակ մարդ էր։ Այսինքն այստեղ կարելի այո հստակ երևում է, որ այդ նույն խմբի, ոնց որ Արայիկ Հարությունյանն է նրանց պրոդուկտը, հավանաբար այս նոր անձնավորությունն էլ իրենց պրոդուկտն է այդ առումով։ Իսկ կարող է արդյոք բեկում մտցնել, իսկ ինչ բեկում։ Եթե այդ մարդուն ասենք, որ չգիտեմ, հավանաբար մինչ օրս ասենք, իրան ճանաչել են մենակ իր ընտանիքի անդամները, ինքը ընդհանրապես կարելի ասել, կա դաշտում հայտնի էլ չի եղել, չէ՞։ Հա, ասենք մասնագետները գիտեն ով է ինչացույա։ Սրանից առաջվա պետնախարարին ենք հիշում, որը նախկին դատախազներ չէ, որը ասում էր, ես ընդհանրապես քաղաքականությունից չեմ հասկանում, և դա չգիտես ինչի հպարտորեն էր ասում։ Հիմա այս անձնավորությունը կարող է կանգնի նույն ձևով, վերջում ասի, ես քաղաքականությունից չեմ հասկանում։ Գիտեք, որպեսզի գնահատական տանք, պետք է այս մարդը ինչ-որ գործողություններ անի։ Իր քայլերից կերևա այդ մարդը ընդհանրապես իրավիճակը հասկանում է, թե չի հասկանում, իրավիճակին տիրապետում է, թե չի տիրապետում, ընդհանուր ստրատեգիա անգամ այս իրավիճակում ունի, թե չունի։ Անգամ այս իրավիճակում կա գործունեության բավականին լայն դաշտ քաղաքական գործիքակազմերով, մի կողմից փորձել արտաքին մարտահրավերներին դիմագրավել, ինչքան էլ դա շատ բարդ լինի քաղաքական այդ գործիքակազմով, մյուս կողմից, որպեսզի կարողանաս կազմակերպել ներքին խնդիրները, որ հասկանում եք, մի տարածքում, ասենք, դա միլիոնանոց քաղաք չի, չէ՞, ասենք, Ստեփանակերտը, հենց որ այդտեղ առաջանում են հացի հերթեր, դա ասենք միլիոնանոց քաղաքում անգամ արդյունավետ կառավարման պարագայում հացի հերթեր պետքա չառաջանան։ Իսկ այստեղ ոնց ասեմ ձեզ, ասենք Երևանի մի շրջանի չափ բնակչություն է, չէ՞, ամբողջ Արցախը, իսկ Ստեփանակերտը ավելի քիչ, և այնտեղ տեսեք առաջ, անգամ դա այդ մարդիկ անկարող են կառավարել։ Հիմա դրա համար, այսպես ասած, թող ցույց տա, ինչի է այդ մարդը ընդունակ։ Մարդուն վերջիվերջո բնորոշում են իր գործողությունները։ Եթե այդ մարդը ճիշտ գործողություններ իրականացրեց և արդյունքը տեսակ, մենք էլ կգնհատենք ըստ դրա։ Եթե սխալ արեց, ըստ դրա կբացատրենք, որտեղ է սխալը։ Այս պահին Արցախում կոնկրետ առաջարկ է ներկայացնում միայն Սամվել Բաբայանը, նույնիսկ այն նախկին իշխանության ներկայացուցիչները հստակ առաջարկով հանդես չեն գալիս, միայն ասում են, որ չպետք է բացվի Աղդամի ճանապարհը, բայց թե ինչ են առաջարկում, չկա։ Ինչով է պայմանավորված, որ առաջարկ նախ չեն ներկայացնում կոնկրետ, և արդյոք Սամվել Բաբայանի առաջարկած այդ փաթեթային առաջարկը հնարավոր է այս պահին կիրառել և արդյունքի հասնել։ Սամվել Բաբայանի առաջարկներում կան բավականին մեծ տրամաբանություն այս իրավիճակից ելնելով, այն ինչ որ ինքը առաջարկում է, իսկ ակնհայտ է նաև, որ այսպես ասած ինքը չի հրապարակայնացում ամեն ինչը, որը պետք է չի, որ հրապարակայնացի, որովհետև իրական այդ քայլերը դու պետք է չհրապարակայնացնես էլ, բայց այն ինչ որ ինքը ասում է, դա բավականին տրամաբանական է հնչում, թե ոնց ձգել ժամանակ։ Ինքը գլոբալ առումով առաջարկում է ինչ, որ այս քայլերով փորձենք ձգել ժամանակ և ըստ դրա փորձենք ներսում լուծել այնպիսի հարցեր, որ կարողանանք դիմագրավել։ Դա լիովին տրամաբանական է հնչում։ Եվ այս պարագայում միակը իր առաջարկն էր, որը այսքան ժամանակ դրված էր սեղանի, և դա մերվում է զուտ այն պատճառով, որ դա ներկայացրել է Սամվել Բաբայանը, դա ակնհայտորեն երևում է։ Այսինքն անգամ այս իրավիճակում, դիտեք ոնց է, տեղում այդ մարդկանց հետաքրքրում են զուտ անձնական հարցերը, այսինքն այդ մարդիկ պատրաստ են, ուրեմն այսպես ասենք, Արցախը անգամ փուռը տալ, միմիայն թե անգամ չնչին, փրկության տարբերակ չլինի Սամվել Բաբայանի կողմից,
Da, absurd է, բայց դա ցավոք սրտի փաստ է, որը ակնհայտորեն երևում է։ Այդ մարդի գիտեք ոնց է, հենց որ դու քաղաքական գործի չես, քաղաքական մտածելակերպ չունես, սկսում է բան ձևով, գիտեք, սիրում են, չեն սիրում, լավն է, վատն է, քաղաքականության մեջ այդպիսի բան չկա։ Քաղաքականության մեջ կա այդպիսի բան, կարում ես թե չես կարում։ Հիմա այդ մարդը ներկայացրել է առաջարկ, ասում է, ես սա կարամ կյանքի կոչել։ Մյուսը թե բանում նշարի վրա, որևէ առաջարկ չկար։ Չկար եւ մինչ օրս էլ չկա։ Հիմա այս պարագայում, եթե մարդկանց հետաքրքրեր Արցախը, ինչ կանեին, ասենք նույն Արայիկ Հարությունյանը։ Արայիկ Հարությունյանը կմնար նախագահ, Սամվել Մարբայանին կտար պետ նախարար, կասեր տղա ջան, դե կյանքի կոչի։ Կյանքի կկոչեր, Արցախը կփրկվեր, կյանքի չեր կոչի, կուղարկե բան, ածտավկի կուղարկեր, հասկանում եք։ Նորմալ պատասխանատու մարդիկ այդպես կվարվեին։ Բայց այս մարդիկ պատրաստ են ամբողջ Արցախը դնել զոհասեղանին, փորը տալ։ Մենակ թե իրանց նախընտրած կամ չնախընտրած մարդիկ չլինեն։ Այսինքն իրանց չնախընտրած մարդը չլինի, իսկ լինի այն մարդը, որը ասենք այսպես ասած Բակո Սահակյանն ու Արկադի Ղուկասյանը հովանավորում են։ Ու կապ չունի, այդ մարդը ունի ծրագիր, չունի ծրագիր, ընդհանրապես պատկերացնում է ստրատեգիան, չի պատկերացնում ստրատեգիան։ Այսինքն նայեք, Արցախում ստեղծվել է այնպիսի իրավիճակ, որ պետք է առավելագույնս դու հասկանաս քաղաքականությունից և գեոքաղաքականությունից։ Մի կողմից, մյուս կողմից կարողանաս ներսում կառավարել։ Այսինքն այս երկու շատ կարևորագույն հմտություններին դու պետքա տիրապետես։ Հիմա Սամվելը ուղիղ ասել էր իր ծրագրով, որ ես պատրաստ եմ սա կյանքի կոչել։ Դե տակ պետ նախարար, ասեի դե Սամվել, դե կյանքի կոչի։ Ես ընդ որում կարծեմ 100 օր էլ չէ ուզում։ Հա, վերցուքը 100 օրը, քանի 100 օր դրանից հետո անցավ։ Ընդ որում սրանով կփակվեր նաև մեկընդ միշտ այդ էդիջը, չէ՞։ Ընդ որում չես էլ կարա ասել փողոցից դա ամեն մեկը կարա 100 օր ուզի։ Այդ մարդը եղել է առաջիկա պատերազմում կամանդուշին։ Այս մարդիկ, ովքեր այսօր դաշտում են անգամ Ղարաբաղի հրապարակային քաղաքական, այդ մարդիկ առաջի պատերազմը չեն էլ տեսել։ Արայիկ Հարությունյանը անգամ դուզդուրան այդ պատերազմը չի էլ տեսել։ Այնտեղ եղբոր անվամբ էր, անվան տակ էր միշտ կարծեմ թաքնվում։ Հիմա այս պարագայում այդ մարդը եղել է, ասենք, առաջի պատերազմում հրամանատար առանցքային դեմքերից մեկը։ Այսինքն պատահական մարդ չի, արտակարգ գիտի և Արցախը, և Ադրբեջանը։ Տայք այդ հնարավորություն, ինչի չտվեցիք։ Ինչու չտվեցին, որովհետև այդ մարդկանց Արցախը չի հուզում։ Ընդհանրապես ոչ Արցախն է հուզում, ոչ Արցախահայությունն է հուզում։ Ընդ որում նորից եմ ասում, այստեղ ռիսկի ընդհանրապես տարբերակ չկար Արայիկ Հարությունյանի։ Ինքը կարար մնալ հանգիստ նախագահ, այ էդ իմ ասածը տեղի ունենար, այսինքն ինքը անգամ ինքը պատրաստ եղավ այս իրավիճակում հարցականի տակ դնել ամբողջ Արցախը իր լեգիտիմ ինստիտուտներով, որտեղ նայեք վերջի վերջո Ադրբեջանը ինչ է պահանջում, Ադրբեջանը պահանջում է լուծարել Արցախի բոլոր իշխանական ինստիտուտները, ճիշտ է։ Արայիկ Հարությունյանը երեկ իր հայտարարության մեջ ինչ ասեց, ուղակի ասեց, որ իմ կենսագրությունը եւ Ադրբեջանի պահանջները անհամատեղելի են, այսինքն կոպիտ ասած հասկացրեց, որ այս ամբողջը նաեւ արվում է Ադրբեջանի պահանջով։ Եթե անգամ դա արվում էր Ադրբեջանի պահանջով, մենակ խելապակասը նման հրապարակային ձևով սա կընթունի։ Իսկ ես նորից եմ ասում, տրված էր պատմական հնարավորություն, մնում էիք նախագահ, ինստիտուտը չէիք վտանգում, լեգիտիմության հարցը չէիք, այսպես ասած, խարխլում, նաև ամբողջ լծակները տալիս էիք, ասենք, Սամվել Բաբայանին որպես պետ նախարար։ Ասում էիք, էսա 100 օր ես ուզում, վերսուք 100 օրը դե տեսնենք։ Չէր արդարացնի 100 օրը, կասեր էշա ժողովուրդ ջան, տեսեք, մարդ եկավ, ուզեց 100 օրը, տվեցի 100 օրը, չկարողացավ, բայց ես ինչ անեմ այս պարագայում։ Բոլորն էլ կասեն, դե ճիշտ ես անում, ու ոչ մեկը այդ պարագայում Արայիկին առաջ պրետենզիա չէր ներկայացնի։
Բայց ինչի՞ց ասա գալիս, այս ամբողջ ինչ որ գալիս է։ Որ այդ մարդը ինքնուրույն գործի չի, ես վստահ եմ, եթե Արայիկին թողնեին ինքնուրույն գործեր, անգամ իր ինքնապաշտպանական բնազդից ելնելով ինքը սենց կգործեր։ Բայց քանի որ իրան ժամանակին վարչապետ նախագահ սարկել են Բակո Սահակյանն ու Արկադի Ղուկասյանը ու իրանց հետևում կանգնած մարդիկ, ինքը մինչև վերջ մնաց իրանց մանկլավիկը։ Հա, մի ձեռով է փորձում էր, այսպես ասած, Նիկոլի հետույքը մտնել, դա լրիվ այլ պատմություն է։ Այն, որ իրա մոտ ստացվում է, այսպես ասած, բազմաթիվ հետույքներ մտնել զուգահեռ, դա լրիվ ուրիշ օպերայից է։ Այդ մարդը այդ գործի տաղանդ է։ Բայց այն, որ ինքը մինչև վերջ մնաց այն մարդկանց մանկլավիկը, ով իրան դարձել էր վարչապետ նախագահ, ու դաժե այս իրա գործողություններով, ում ինքը զիջեց փաստացի։ Ինքը զիջեց մի մարդու, ում հետևում կանգնած է Բակո Սահակյանը։ Այսինքն սա ի՞նչ է նշանակում, որ այս մարդիկ մինչև հիմա լուծում են իրանց իշխանության հարցերը։ Այս մարդկանց Արցախը ընդհանրապես չի հուզում, չի հուզել, չի հուզում ու չի էլ հուզելու։ Շատ այսպեսի հզոր հակափաստարկ ունեն այդ մարդիկ Սամվել Բաբայանի դեմ, ասում են Սամվել Բաբայանը կողմ է Արցախի ինտեգրմանը, քանի որ կողմ է Աղդամով ճանապարհի բացմանը, իսկ իրենք դրան կողմ չեն և իրենք փաստորեն աջակցություն են ստանում նաև արցախցիների շրջանում, որտեղ արցախցիների զգալի հատվածն էլ կողմ չի դրա։ Այս հակափաստարկն էլ միշտ օգտագործվում Սամվել Բաբայանի դեմ, որ նա տանում է դեպի ադրբեջանացման Արցախի։ Ուրեմն, գիտեք ոնց է, ես մի քանի անգամ վերջերս ուղիղ ձևով բացատրել եմ, մարդ պետք է, այսպես ասած, 5-րդ հարկից ընկած լինի գլխի վրա, որ չհասկանա այս իրավիճակում Արցախը որտեղ է գտնվում, ինչ իրավիճակում է հայտնվել։ Նորից ասեմ, անհասկացողների համար, սեղանին դրված է 3 տարբերակ, Բաքվի տարբերակը, Մոսկվայի տարբերակը և ժողովրդին այդտեղից հանելու տարբերակը։ Հիմա Բաքվի տարբերակը, դա ինտեգրումն է, արագ ծափով, շամպանսկիով։ Մոսկվայի տարբերակը, ասում է, ժամանակ ձգեք, սկսեք ինտեգրումը մի կավարտի, շատ կոպի ձևով եմ ասում, բայց վերջի ներկայացված փաստաթուղթը ռուսական կողմից, որը շրջանառվում է, որ դա ռուսներն են ներկայացրել, ով որ կարդացել է այդ փաստաթուղթը, հասկանում է, որ ինչ է Մոսկվան ասում, ինչ է Մոսկվան այդ փաստաթուղթով ասում, է գնացեք անկախ մնացեք կամ միացեք Հայաստանի, դա է ասում։ Նայեք, այսօրվա դրությամբ Արցախում որ կա բնակչություն, դա միակ երաշխավորը Մոսկվան է, Մոսկվան հանի իր այդ երաշխիքը, այդտեղի ժողովուրդը ուղակի պետք է հասցնի իրան Լաչինից այս կողմ գցել, ընդ որում փակ Լաչինի պարագայում։ Հիմա այդ երաշխավոր Մոսկվան, միակ երաշխավոր, դրել է այդ փաստաթուղթը սեղանի, ասում է այս սրա շուրջ նստեք, չի ասում սա վերջնական փաստաթուղթն է, ասում է սրա շուրջ նստեք, սկսեք խոսալ։ Հիմա այս պարագայում Սամվել Բաբայանը այդ փաստաթղթից ավելի ներքև բան է ասում, կամ անգամ այդ փաստաթուղթն է ասում, ինքը լրիվ իրականում ուրիշ բան է ասում, հարցը դա չի։ Ինքը ասում է ժամանակ ձգենք, հա մտնենք բանակցություն, ժամանակ ձգենք, ուշ թե շուտ այս բանակցությունները լինելու են, դա ցանկացած մարդ հասկանում է։ Այլ հարց, որ ամենասկզբից կարելի էր բանակցությունները սկսել հայության համար նախընտրելի կետից, իսկ հիմա Արցախյան կողմը կհասցնի նրան, որ ամենավատագույն կետից կսկսեն, քանի որ ադրբեջանցիք հոյակապ այս 2-3 տարվա մեջ իրենք հասկացել են, որ հայությունը կարմիր որևէ գիտ չունի, ու նաև չունի արտաքին որևէ հովանավոր, հասկանում եք, ընդհանրապես չունի։ Հա, այս վերջի կոմեդիան էլ ավարտեց են Ֆրանսիայի քաղաքապետի, հա, այսպես ասած, բարձել էր, հայ-հայ մտնում էր Արցախ, հիմա ինչ-որ մարդիկ Արցախում արդեն ֆրանսիական դրոշակներով պատրաստ էին դիմավորեցին։ Ես ամբողջը շատ ցավով եմ նշում,
Շատ մեծ ցավով եմ նշում, որ այս պարզագույն բաները, գիտեք ոնց է, պետք է բացատրել այս մարդկանց. Բայց գոյություն ունի իրականություն, եթե անկապ ցավով, կոպիտ ձևով չասես, ամեն օր մի հատ դրոշակ են վերցնելու, սպասեն, ասենք մի օր Ֆրանսիայի, մի օր հաջորդ օրը Բելգիայի, հաջորդ օրը Բուրունդիայի, չգիտեմ, ասենք Զիմբաբվեի դրոշը կվերցնեն. Ու տենց էլ վերջում ասում եմ, լավագույն դեպքում իրանց կհասցնեն գցել ESCO. Այն էլ լավագույն դեպքում. Ինչ որ մասը կարա չհասցնի էլ ESCO-ն հասնի. Ու սա բերում է, սա ամեն ինչը արդյունք է այս քաղաքականության. Ան 2020 թվականի անգամ պարտված պատերազմից հետո կարելի էր վարել այնպիսի քաղաքականություն, կարելի էր վարել այնպիսի քաղաքականություն, որ այս օրը չգա. Բայց հակառակը, այ գիտեք ոնց է այդ կարքախոսներով էլի, որ սա չեն կանելու, նա չեն կանելու, այն էլ չեն կանելու, իսկ վերջում, ոչ միայն այդ առաջնային պահանջներն ես անում, այլ վերջում անում ես անխտիր բոլոր պահանջները, հասկանում եք ինչն է խնդիրը։ Ես դրա համար մի քանի անգամ բացատրել եմ, որ ադրբեջանական կողմը հասկանալով ես հայերի պահվածքը, շատ դաժան ձևով, բայց զբաղված է հայկական կողմի վարժեցմամբ, դրեսիրովկայով։ Ու այդ դրեսիրովկան շարունակվում է։ Առաջի օրվանից 2020 թվականի նոյեմբերի 9-10 այդ խայտառակ պատերազմից եւ փաստաթղթից հետո ես ասել եմ, որ իրավիճակը ուր է գնում։ Այս պարագայում մենք պետք է ամեն գնով եւ Հայաստանում եւ Արցախում ներքին ռեսուրսների ներքին ռեսուրսները կարողանանք ճիշտ օգտագործել, ճիշտ պաշտպանություն եւ բանակի նոր բանակի ստեղծում պետք է լինի։ Ուղի 3 տարի անցել, 3 տարում կարելի է մի 5 հատ նոր բանակ սարքել, հասկանում եք։ Իսկ մյուս կողմից դու պետք է քաղաքական բոլոր գործիքակազմով, կարողանաս մանևրել եւ վարել այնպիսի խելամիտ քաղաքականություն, որպիսի իրավիճակը ամեն անգամ չհասցնես աղետի։ Պետք էր վարել խոհեմ պրոֆեսիոնալ, կոմպիտենտ դիվանագիտություն։ Իսկ այսօրվա դրությամբ, հիմա նայեք, նոր մարդիկ են Արցախում, ինչ ասես, թող հրապարակեն իրան ստրատեգիան, որն է լինելու։ Մարդկանց թող անկեղծ ասեն։ Նայեք, այստեղ խնդիրը նաև ինչից է գալիս։ Մարդիկ վախենում են այդ լիդերները շարքային մարդկանց անկեղծ ասել վիճակը։ Որովհետև այդ պարագայում այդ մարդիկ, շարքային մարդիկ, որոնք 30 տարի տվել են զրկանքներ, զոհեր, ամեն ինչ, կարող է կասնով ջարդեն իրանց գլուխները։ Ասեմ, ոնց մենք հասանք սենց անասնական վիճակին, հանուն ինչի էին այս բոլոր տառապանքներն ու զոհերը։ Դրա համար էլ իրանք նախընտրում են ամեն ձևով ձգել ժամանակ, այն գործիչները, որոնք խելամիտ ձևով ասում են, գիտեք ինչ է, մտնենք բանակցությունների մեջ, սրանով ձգենք ժամանակ։ Ցանկացած քաղաքական տրամաբանող մարդ հասկանում է, որ այդ պահին դա լավագույն վիճակն է, տակտիկական գործողություն է, հասկանում եք։ Դու տակտիկապես շահում ես այդ ժամանակը, այլ հարց, որ այդ ժամանակն պետք է ճիշտ օգտագործես։ Իսկ ուրիշ ոնց պետք է ժամանակ շահես։ Եթե քո միակ անգամ երաշխավոր Մոսկվան ասում է, գնա այս տակտիշոտ նստի բանակցի, թքում ես Մոսկվայի երեսին, իսկ ում հույսին ես մնում։ Ինքդ ինքնուրույն չես կարում քեզ պաշտպանել։ Լավ թե վատ միակ երաշխավոր Մոսկվային ասում ես, այսպես ասած, փախար։ Ում հույսին, Ֆրանսիայի քաղաքապետի, որը չկարողացավ անցնել Լաչինը, իր հույսին ես մնացել։ Մակրոնի հույսին ես մնացել, Վիլսոնի փաստաթղթի հույսին ես մնացել, եղբայր։ Լավ, ասենք այդ ձևով մի քիչ էլ մոլորես ու այդ շարքային մարդկանց, բայց հետո